Ողջույն. Ողջույն. Ըստ մի վաղ կինոթատրոն էր. Հիմա կլինի բարձրահարկ շենք. Բնակելի. Հսկա, բայց ավելովա շենք կամ թե այս քանի տարի այդտեղ փլատակեր էր, քանդեցին, կիսատ պրատ, էլ օձ, էլ կարիճ, էլ կրիս, ինչ ուզես կար, Արմենջան փագի խնդրում եմ պատուանը. Ես ինչ փոշի բարձրացավ. Ուզեցա շինարարությունը ճշտեմ. Շատ հարմար րոպե են ուզեցի. Ուլիսի 6-ն, չէ՞։ Այո։ 3:10 րոպե։ Գու 27 աստիճանը։ Ուրեմն առավոտյան որ վեկացա ժամը 2-ի կողմերը։ Google-ից հաղորդագրություն եկավ, որ այսօր Երևանում 3 աստիճան ավելի բարձր կլինի։ Արմ, կաղամատն էինք ստեղ կներես էլի որտեղ։ Չեմ ներում, անենք։ Դե լավ էր։ Ինչ ես ուզում կարդալ։ Դե մենք մտնենք տեսնենք ինչ կա ստեղ։ Հետո էլ խոսքս կմոռանամ։ Չէ, ես քեզ կհիշեցի, որ առավոտյան Google-ը քեզ հիշեցրեց, որ Երևանում այս անկյունային շենքն է, ստեղ ոնց որ դե տնտեսական, հա՞։ Հա՞։ Հատա դեռ, ասում է շապատորն է բացումը։ Ոնց։ Այդպես։ Բայց Carrefour էր։ Հա, Carrefour էր։ Բայց այստեղ ինչ-որ ուրիշ խանութ է, ոնց որ չէ՞ տես այստեղ պատը վերջանում, հա՞։ Տնտեսական է ստեղ։ Տնտեսական մասը, հա՞։ Այո։ Ես զուրել քեզ ընդհատեցի։ Հա, էլի, հայ մարդ։ Հանգիստ խոսում էի։ Բայց ինձ թվում է քո խոսածածը, որ ինչին վերաբերվում է, այ հիմա դուրս ավելի ակտուալ է։ Հա։ Այո։ Հա, ուրեմն Անահիտեն ասացի, սենց բան է եկել, 3 աստիճան ավելի շոգ է ալնելու, արի գնանք Սևան։ Ինչ պատասխանի, որ լավ լինի, հայր։ Ասմա, ինտերնետը միշտ խափում է, գնում ենք շուկա։ Ահա, Անահիտը մտավ Ծիրան, ես ա Ծիրանը, մի քիչ գայի պողոտայով զբոսնենք, հեչել Երևանից շոգ չի։ Ես հովին լրիվ ընտիրա, արևի տակ բան չունեմ ասելու, հաճելի չէ այդքան էլ։ Վետեբ է բանկը հետաքրքիրա, ինչու ա զբաղված, ռուսական է էլի։ Պատմել եմ, չէ, YouTube-ի գումարը, ով որ VTB բանկով ստանում, չի ստացել։ Ու չի էլ ելնում ստանալ, ինչ որ գնացել ես իմ ուր կորել ա։ Նրանք ասում են, մենք փոխանցել ենք, սրանք ասում են, մենք չենք ստացել։ Դե ռուսական բանկ է, էլի։ Սենց հայ ժողովուրդ։ Ծիրան սուպերմարկետ։ Ես էլ խանութի ուգլավիկները։ Հայ, ընդեղ արդեն լավ արևը։ Ես է գիծը ստեղ կանգնեմ։ Բայց շատրվանները միատ կուզենային այի, մեկ է են ողակացև այգուց հետո ստեղի շատրվանը նայեցինք, նրա հետ համեմատած հեջ բաներ։ Ես հիշում էի, ահագին նման ահագի փոքր է, բայց
Չէ։ Ագին տարբերվում էր։ Նա շատ ավելի գեղեցիկ էր։ Հետաքրքիր է, հեղինակը նույնն է։ Երևի էլի։ ՎՏԲ բանկի բանկոմատը լիքը մարդ է կանգնած։ Երևի Ռուսաստանի հետ գործարքները այդ բանկով է կատարվում, էլի։ Ոչ բանը Եվրոպա, Ամերիկա, այլ Ռուսաստանը ստերևություն։ Նայեք ինչ հերթ է բանկոմատին։ Ես երևի ոչ մի բանկում սենց չկա հերթ։ Հաստորեն հայերը Ագին ակտիվ են, Ռուսաստանի հետ փողային հարցերում։ Գայից տեկվենք Սաֆարան փողոց ու Սաֆարանից տեկվենք այս փողոցը ոնց որ անուն չունի, հասցեները Նանսենա կամ Սաֆարան։ Այստեղ է շուկան։ Մտնեմ վերջապես մի հատ Ծիրանի գինը ստույգ մեր աչքերով տենանք։ Իշտմաս Սիթին նոր որ բացվել էր, էժան գներ էին դնում։ Հետո տեսան լիքը մարդ է գալի, եկան թանգարանին, էլի, հաստորեն։ Մնաց իրան գտնեմ։ Այսպես փոքր շալախ գտնվեց, թե չէ։ Թե չէ չկա։ Էս ինչքան էր ասեցիք։ 300։ 300 դրամ է, բայց այդտեղ երկար պատմություն է, տերը թողել է բան։ Իսկ էս մեկը։ Էս էլ է նույնը, կարանք 3-ով տան։ Կարակ տակ։ Թողել է մեր հույսին, որ վաճառեն ենել։ Դե հայր, որ գաք այդտեղ շուտ 3-ով կհասցնեք առնեք։ Առնե։ Ինչ դեղ գնանք, խնդրում եմ։ Ես Ծիրան պետք է առնես։ Հա, բայց իհարկե։ Դաս լավ է։ Ինչն է լավ է։ Ես փոքր եմ։ Արժանապատը։ Չէ, շալախան է։ Արժանապատը շալախա քուրը։ Քեզանից չի սպասում։ Խոցը շատ քիչ է մեջ։ Բայց ինչ ես։ Բայց հիմա կալիքը արժանապատ։ Տենց ասեցին։ Այսա ինչքան էր ասին, 400, հա, միտեղ 400, հա, միտեղ 500, հա, մի խոսքով։ Դե այսքան որ խոսացինք, մի հատ գիլասի գինն էլ ասեք, էլի։ Այն գիլասը 500 դրամ, երկուսն էլ։ Այս սրանք, հա։ Հա, կարաք խառը։ Հաշվ գիլասը։ Այս մեկը ինչքան ես հասկանում եմ Մուրաբայի համար, հա։ Ես էլ մեր Մարգարիտան է շատ սիրում։ Ես է էլի կա շալախ, ոչ ես ուաշեր։ Բա ես ինչ կան է շալախը, չէ էլի։ Ես էլ է չորս։ Այդի չորս։ Չէ։ Այս էլ է շալախ, 200-ով էլ ես տամ։ Ինչ ասում։ 250 է, 200-ով կտամ։ Պարզ է, շատ շնորհակալություն ձեզ։ Խնդրեմ։ Խնձորի գինն էլ ասեք, լավ քաղցը, շաքար, ես ինչ։ Ես 3-ն էլ քաղցրա։ Սա 400-ը, սրանք 350-ը։ Չէ, գնացինք ձեր գործերին հաջողություն։ Ձեզ հաջողություն։ Գոհ ենք կյանքից։ Հա, ես էլ Մուրաբի համար պատրաստի պոպոկ։ Անայտը ես ծիրան գտավ։ Ցույց տամ, քանի սաղ լավերը չի հավաքել։ Սա 800 դրամ է։ Բայց լավն է, համը փորձեցինք։ Փորձեցինք, չէ՞, դու փորձեցիր։ Ես փորձեցի։ Բայց որ առնեն քաղցի, չի եղել։ Ես էլ արժանապատ։ Ես ինչա, այդը։ Նիկտարին։ Էլի։ Հա։ Ալինա մոշ։ Ալինա մոշ ինչ արժի։ Ալինա մոշ։ Ազատ, ինձ ազատ յոթ։
1005 մեկնա, 1007 մյուսնա։ Լավ, ձել բամիա։ Ծիրանը առանք, բայց անայտը հիմա։ Շատ դժվար գործի վրա է։ Պամիդոր վարուն գա ջոգում։ Վարունգը ամենալավը, որ միշտ վաճառողին հարցնում է դառը չի, էլ դեպք չեմ հիշում, որ մեկ ասի դառնա։ Այս աղբը ինչ-որ դուրս չի գալի, գիտեք, մեր մոտ էլ ավակաս չէր, լիքը իրեքած ինձ զամբիող էր, զամբիող է կոչվում, այս էլ ինչ-որ նոր բան են սկսել լցնել, հա։ Դիաշիկները ինչ-որ կապրոնի, լավ հարուստ ենք, չէ ապրում, ինպես եք ինչեր են դենք գցում։ Ես տվարաթուղթը չեմ ասում։ Սյո։ Բայց հետ կնայինք, հետ կնայինք ու մեր չէ։ Հետ չի կարգը տվողացում։ Սյո, վերջացրեցինք, անը այդ վարունգը դարը չէր։ Չգիտեմ, ասումա հավաստիացնում էր, որ ոչ, բայց չգիտեմ, հոշե այսօրվա շուկայով ես գող չեմ, մենք ուշ եկանք էլի, շատ էքոմ ենք ու մնգանք։ Իսկ են վարունգը, որ ինչ-որ ձև էին ասում, գործում է, իրել չես անում։ Հա, էլ չեմ անում։ Ինչի՞։ Ես շատ գիտեմ, ինչ-որ հավես չի լինում։ Դե ասենք թող մերոնք անեն։ Գլուխը կտրում եք։ Ստապում ես, հա, գլուխը այդ պոչի մասը կտրում ես ու տրորում ես սենց վարունգին, ասում է, դառնությունը դուրս է գալի։ Մի քանի անգամ փորձեցի, մեկ ոնց որ թե դառը չէր, մի երկու անգամ դառը մնաց ու հետո հավեսս կորավ։ Դարժը։ Հիմա գնանք տուն, դատարկվենք, այսօր աշկիս երեկոյան Երևան ենք նայելու։ Շատը կարենք հասնել ենք լույս ժամանակով, մի ժամից որ դուրս գանք։ Մի ժամից մենք դուրս չենք։ Դե մի ժամ ու կեսից։ Հերացից մտնենք Կորյուն, 7-ին 10-ը պակաս։ Կորյունը նախկին Կիրովը, հիմա ստեղից կթեքվենք աջ Նալբանդյան, են գոսպրայեկտն ու Երևան։ Նալբանդյան փողոց, ստեղ մի հատ բանկամատ կա Արարատ բանկի, մտնենք, դոլարով գումար է Գևորգի համար, 100 դոլար մեր ալիկն է Բաղրամյան, այսինքն իր տղան Սիրգեյը ու հարսը Լիլիթին։ Լիլիթը ու Սիրգեյը, հա։ Լիլիթն ու Սիրգեյը, հա։ Ու մեկ էլ մերոնցից Մարիան, 20 դոլար, չէ։ Հա, 20 դոլար գտել, բայց որ դեղենք կանգնելու։ Լավ չի, ես ինչ լիքն այսօր, այն այդ, այն էլ ժամը 7-ին, աշխատանքները ավարտվել են, ոչ մի տեղ չկար, մի կրունգ էլ անենք, փորձենք, մի հատ էլ փորձենք, կրկին փորձիր։ Կորյուն փողոց, բժշկական ինստիտուտ, 11 համար տրալևուս, մի վարդ դիմացի մայցը, 11-12, նորից կացանում, հա։
չէ, կարմիր լույսը ուղղակի։ Ներքին գործերի նախարարություն։ Այս կողմեր։ Ես շատ հեռու եմ։ Մի քիչ ներքև գոնե։ Երանի, այն արտանգնից։ Այստեղ է։ Տանգնեմ ստեղ։ Հա, անկյունը։ Հին կողմից եկանք, Նալբանդյան փողոց։ Skin Lab, Aesthetic Kentron, Duet, ես դուետը մի վաղթ կորյունի վրա էր են, համարյա անկյունում, Նալբանդյանի հետ կավա հիշես, դուետ էր կոչվում, եկել են ստեղ հա երևում, սենց նստելու տեղեր ունեն, ճիշտ եմ ցուցտալի եմ այդ։ Հա։ Նարեկը։ Ու իջնենք դեպի բանկամատ։ Բանկամատը դոլարով փող չի տալի, մենակ դրամով է։ Ո՞ս նայենք, Արմեն։ Նայել ես թե նայենք։ Այդ չտա պետք ենք է կտել։ Հա, կուշ, նայել եմ, հա, 38 հա։ Այս են անգլական որ կար, ոնց էր կոչվում անայդ ես։ Գարտենժը։ Գարտենժաներ են։ Բաց մի գույնի ա, էլի։ Ջանֆոն ա են, մերոնցից մեկը, որ գրել էր ինչ-որ ցենտր ճաշը։ Ընդեղ աղջկեքը ձողիկներով են ուտում։ Ես էլ եմ բակնա, չէ՞ որ Նալբանդյանի վրա նայեցինք, դուրս եկանք, չկարացանք, չենք հավատում, որ Նալբանդյանն է։ Բայց լավ բուրմունք էր գալի այդ ծաղիկներից։ Հա, դե ուզում ես դու նստի, ես գնամ ստանամ գամ, լիշքան թութ է անա այդ շիրը։ Հա, ես էլ այդ բակնա, ընդեղ են լավ կինն ապրում։ Այստեղ փողոց են անցնում, նախկին Զովետը, Զովետը պաստորեն միացրեցին Սելխոզին, հա՞։ Հա, ճիշտ է, Սելխոզի։ Ես մտածում եմ դու ասում ես այս բանը, Նարխոզը։ Հա, որ ռուսերեն ասեցի, սա խառնեցիր իրար, հա։ Ստեղ մի վաղթ սրճարան կար, է, Սովետի վաղթ։ Գիտես ոնց էր կոչվում։ Ազիվ հիշել եմ անունը, Վերնատուն։ Հա։ Հա։ Հետ վաղթ էլ Վերնատուն գինի էր մի հատ դուրս եկել, կիսաքաղցր ինչ-որ։ Մենք էլ երիտասարդ էինք, շատ հավանում էինք։ Ո՞ր է բացում այս բանկը։ Հա։ Ինչեր մոտեցանք մեկը։ Ո՞նց է, չեմ ես։ Կսպասենք։ Անայդ էլ ինչ ցենտր Շատրվանը։ Գնանք։ Ինչ ցենտր Շատրվանը։ Հա, նկարել ենք, բանցել ենք, շատ լավն է։ Արևիտակ հատկապես լավն է։ Իսահակյան փողոց, աղջիկը ավարտեց գործերը, Նալբանդյան փողոց, ոնց գնանք անհետ, ինչ ասեմ։ Գևորգի մոտ։ Հա, վայ ճիշտ է, Գևորգի մոտ հետ եմ ուտում։ Չէ, Սայատնովայով ավելի հարմար անհետ, ընդեղ միտեղ կկանգնենք։ Ես քարտերի մեջ այնքան նայեցինք SMS-ներ եւ այլն, ուրախալի լուր իմացանք։
Իմ պենսիոնել Անահիտինն էլ 3000 դրամ էս ամիս բարձացել է։ Թոշակները։ Թոշակները, հա։ Ամեն մեկինս 3000 բարձացել է։ Ցենտրը։ Շատ։ Ինչը, լավ չէ։ Ոստիկանը թույլ տվեց կարմիր լույսի տակ գնանք։ Գնացինք։ Նույնիսկ պահանջեց, կանգնացրեց ժողովրդին, ասեց, «Այսօր մեր լույսն է»։ Անահիտ, քո պենսիան ինչքան է։ 58,000 դարավ 61 ոչ 58 դարավ 55 էր հա իսկ ինը դարավ 72 լավ է կգնանք կպտտվենք արտասահմանում մեր թոշակում համարը 200 դոլար ոնց որ ասենք արտասահմանի թոշակառումները Իրանց թոշակով իրենք աշխար են տեսնում։ Ինչ նախանձ ես անում։ Չէ, ես նախանձ չեմ, ես ուղղակի սարկազմով եմ ասում, ես ինչ աշխար, ես ինչ բաբջի թոշակները։ Ինչ է, լավ է, Հայաստանի համար։ Լավ է։ Թող ոչ մի չթանգանա, ես թոշակը լավ է։ Ու դու հավատում ես, որ չթանգանա։ Չգիտեմ ինչը ոնց, բայց Փաշինյանը ինչ եկավ, ես գում եմ, որ թոշակների նկատմամբ շատ ուշադիր վերաբերմունք է։ Նախորդի հետ համատաց, այդ մի բանը 1000% կարամ ասում։ Նախ, նոր տարու նախորեին հիշում ես, մի քիչ շուտ էին փոխանցում, հետո մի խոսքով շատ եմ նկատել, շատ, ուրիշ մամ, որ փող չկա հիմա բյուջեն, ինչ անես։ Արմ, բայց այդքան փողը ինչ եղավ այդ ծաղալի գարխների, ոչ մի փող չպոկեցին նրանցից։ Դե հիմա ես էլ նեի Փաշինյանի տեղը, այդ պոկած փողը զինամթերքի բանի կօգտագործեի Արցախին, ես ինչ գիտեմ, լավ ուշը։ Լավ, արի չխորանանք, մեկը մենք դրանց գլուխ չենք անի։ Ամեն դեպս բողոքել կարծում եմ տեղին չի։ Տերյանն էլ անցնենք, որ սկսենք կանգնելու հարցը լուծել։ Կանգնելու հարցը լուծել։ Հենա նաև ոնց են կանգնել։ Ստվացի, ճիշտ էր, երեկվով ասեց, ասում են ինչքան ուծիլ մեքենաներ կան արտասահմանից, սա բերել են Հայաստան։ Բերել են ու փչացել է, փողոցում կանգնացրել են։ 20-30 տարվա մեքենաները սենց լցրել են սահմանի մայրաքաղաքում մեկ։ Էս ինչ է։ Չեմ տեղավորվան այդ աշխիս։ Ես կես կոգնեմ, այո։ Դու կկանգնացնես։ Սենց էլի, մի քիչ առաջ, մի քիչ է։ Ընտիր կանգնացրեցիր, Անահիտ, եթե պենսիայից շատ դժգոհ ես, կարաս Ստայանշիկ աշխատես ձեռի հետ։ Շատ լավ կանգնացրեցիր է։ Բայց խիր ագորում վարպետ աշպայի, վարպետ ծաղպայի, անունս չգիտես։ Ես մեքենան մեր մեքենայի նման է, չէ։ Անահիտ, մեքենան չէ, ես ես եմ ուզում նայեմ, սոսի են տնկել, հա։ Մի հատ կարդա ես, անֆոկուսը միշտ ցույց տալիս։ Սոսի գնդաձև։ Սոսի գնդաձև, այսինց ամբողջ երկանքով, սոսին այդ չինարնա, վարը ձեզ, դենում ես մինչև խաչմերուկ, որ հաստատ տնկացա, դիմացի մայթը լրիվ տնկացա։ Ես չինարը։ Այո, բատերևներից։ Բայց ճուղը ջարդվելու այս մեկը։ Չինարի ճուղը չի կարա ջարդվի։ Անայջան, ջարդաշ չեցրենց Սուր ճուղ ուղակի, հա, ինչ ես ուզում սաղից լացացնես անպայման, ջարդաշ չէր, այր, ծուր էր։ Այն հիմա մի քիչ շուտ գնանք, եվ որքին հասցնենք այդ փողը տակ, կայ արդյունք։ Հա, ես ամենավատը կլի։ Անընդհատ չի ստացնում։ Հա, ճիշտ է։ Դե ինչով է ինչ բախվացնես։ Դե ես ինչ անեմ այդ բանկամատը կապրիզնի։ Մեկի լույս։ Միտեղ գնացինք ասին, հոսանք չունենք։ Ոբշի։
Իսկապես այ մարդ դեմ։ Այդ դրա համար ես չեմ սիրում էլի, դու էլ չես սիրում, որ քո անունով գալիս է։ Մի անգամից իր անունով էլ ընկերներ ճանաչարկի։ Չէ, իմ անունը ոչինչ, ուղղակի Տիգրանի վրա չեմ ուզում ուղարկեն այդ տղային, առանց այդ էլ ինքան նեղություն ենք տալի։ Չէ, Տիգրանի վրա մի ուղարկի, քայր։ Խնդրում եմ։ Իմիջալոց։ Գևորգը ծրագիրը չունի, հա։ Հա, նայեք, ուրեմն Կանադայից Գևորգի վրա այն Patient ծրագրով հանգիստ մերոնք ուղարկեցին, Զարան ուղարկեց ու այն լավ տղան առաջինը, որը մեզ Patient-ի հետ ծանոթացրեց, Արտուր Քոչարյանը, իրան Կանադայից հանգիստ ուղարկում են, պարզվում է Լոսից ուղարկողները, ինչ-որ բարդություններ է, հիշում եք, Սերգեյ Բաղրանյանը մի հատ կոմենտ գրեց, որ Էլ անուն էլ ազգանուն էլ ֆոտո էլ։ Հելո, չէ, ինչ գրեց։ Goodbye patient, բան զզված մի խոսքով։ Բայց ես իրանց այդ Manigram։ Հելո Manigram, հա։ Բայց ես իրանց այդ WhatsApp-ով կապնվեցի այդ patient-ով։ Ես հարցում եմ տալի, ես ինչ գումարի։ Ու իրանք դեղից։ Այո, Գևորգը կա, բայց ինչ լավ է։ Ինձ ուրախ է։ Ուն դեղից ինչ էի պատմում։ Հա, հարցում ուղարկեցի ես իրանց։ Ընդեղից ուղարկեցին ու նորմալ ստացա, իսկ Գևորգին չեր ստացվում, որտև Գևորգը ծրագիր չունի, ընդեղ ինչ-որ սայտով է, դա ավելի դժվար է, էլ ինչ-որ ուղարկողից, ստացողից փաստաթղթեր է պահանջում։ Ես եթե երկուսն էլ ծրագիրը ունեն, ոչ մի պրոբլեմ, մի անգամից գալիս է։ Ասենց, հայեր ջան, եկանք, հասանք, յա, Գևորգ ինչ-որ էներգիչն է այսօր, ամնվագում։ Հա, ինձ լավ է, ու կանգնած է։ Աստվա ջան, լսել եմ, ընտրանքը։ Ողջույն։ Մենք էս մի քիչ նենց գուհում ենք։ Ես պատերշկա ենք բերել, Գևորգ, ես ինձ ստից գումարներ ենք կծում։ Ես հանեմ, Գևջան, ուրեմն, ու մինյա 120 դոլարով, լյա ծիբա, նով դրամըխ։ 46 000 իմ ատամ։ Մեկը մեր նախկին Արևանի տղենա, մեկն էլ Մարիամ։ 20 դոլարով անա, 100 դոլարով սին նիվեստկը։ Դու Patient չես քաշի, հա ծրագիր։ Քաշի։ Patient։ Patient։ Հա, տակնազվայից։ Այդ Patient-ը որ լիներ, մի անգամից քո վրա են ուղղակի։ Пожалуйста, Гев։ Մենք չենք քանզի։ Забирай это. Это тебе от наших. Առողջություն քեզ։ Я уж постараюсь Да, ты уж постарайся, Георг Джан. Да, постарайся, очень постарайся. Вот так, мюсер Марьяма, 20 долларов Марьяма. А, сочи, Марьяма. Сергей Евлевич. Сергей, ну, Лилита. Лилита. Анэнц актив джейцельнес развела, вор пейсэндов угаркец верче. Лосиц инчвор джвара. Ду вон цэс кэзгум, эт аса. Նորմալ մաչիկները ցավերում ու քեզս է ցավում։ Հա։ Ու Երևանի փոփոխություններ արինում։ Բայց քես կանգնած նվագում։ Լավ նվագում է, էներգիչնա։ Հերվից լսվում էր։ Ֆիզիկապես դե սլավը բո։ Էներգիան տեղնա։ Դե մենք դանդաղ զբոսնենք քեզ լսելով, հա։ Եվ ջան, քեզ առողջություն ենք ցանկանում, սրտանց։ Вот я тебя Бога молю, чтоб ты выздоровел. Я думаю, Бог нам поможет. Ընկերոջդ մոտ ես ապրում, թե քո մոտ։ Չէ, ես ապրում։ Ընկերոջդ մոտ ես։ Սերեսկումներ անում, հա։ Գնաց եկա արտասահման։ Հա, ինքը գնաց, երկու օր գնաց, բան։ Վիենա։ Վիենա։ Հովեր երջախմբով։ Հովեր երջախմբով։
Հա, հա։ Ափսոս, տենց կար ժամանակով, հա, շուտ գնացին, նվագեցին եկան։ Բայց լավ ընկեր ունես։ Հրեշտակ, Գևորգը ես գիտեմ, լավ ընկերներ շատ ունի, չէ՞։ Դե Գևորգ ջան, քեզ հաջողություն։ Փակա Գևորգ ջան։ Մենք հələ կողքեր եկ կլնենք, բայց մի քիչ կլսենք քեզ։ Անպայման լսենք։ Դե փակա։ Здоровья, дорогой! Ты не можешь ничего не вагуть? Ай, бачен микрофонов бана чем верче, а не это. Да шо куреску бурлась? Нет. Լսվումա։ Շնորհակալություն։ Մի քիչ ֆրֆրային կարողաց էլի շատ մարդիկ հավաքվեին։ Չէ, ֆրֆրան։ Մենք որ նկարում ենք մարդիկ ոգևորվում են։ Ահա, որ փոխենք չի մարդիկ հավաքվում են։ Սաննաս 4 րոպեն ճիշտ է։ Մենակ ջերմաստիճանը ինչ կասի սուտասանը։ Լավն են այս սահույքները։ Հա, լավ էլ բացվել են, չէ՞, այս փարթան։ Այս կարմիրները այդքան չի, ինչքան սպիտակն ու կապույտը։ Դե։ Կապույտ չէ, թանաքագույն։ Լավ։ Ընդդեղից եկանք, գնանք մեքենա։ Չէ, գնանք ներքև։ Խես խփում կամերայից ոնց։ Այդ մարդուն։ Ահա, նվագեց։ Այդ մարդուն ասենք էլի որ։ Ինչ ասում։ Գևորգի մասին չպատմեմ։ Որ մարդուն։ Որը 1000 դրամ տվեց։ Անա, այդ ինչ ռոմանտիկ էս։ Արի այստեղ կանգնենք, ով փոխտա մոտենանք, պատմենք Գևորգի մասին։ Ասմա, այն մարդուն չպատմենք։
ինչա։ Լեոնա։ Բայ։ Դենակ Լեոնը շները սիրում են բլուզներ։ Ինքը մեծ հագիս գնում աշունիկները մեկ է հետևից գալիս։ Հա։ Ժամանակ փողոցում նվագել։ Չգիտեմ, գիտեմ որ սկզբից այդպես համբավ չունի, կամաց-կամաց է համբավը։ Ինքը ստացի երկում էր, գիտես որտեղ։ Crazy horse-ում։ Հաստա։ Այո։ Այ։ Ետակիրա։ Իշում ես որ գնացին crazy horse, այն ռուս կանանց հանդիպեցինք, էլ մեկը նկարչու էր ու իր մաման։ Ասեց դու գնում եք ամենակրուտոյ հորսը։ Այո, շոգում։ Իրեք հատեր չէ, չգիտեինք որը ընտրենք։ Էնա գնացինք էլ հետո։ Լիդո, Մուլեն Ռուժ։ Գնացինք, բան չհաստացան, բաբշե լավը չէ։ Այդ լիդոն չեղանք մենակ։ Հա, լիդոյում լիդոն կարող է եւ լավը լինել, բայց ինձ ենց ավելի մեծ մասշտաբներ ունի։ Իսկ crazy horse-ը ավելի կամերայի շատ լավ է։ Այս շատ լավ արը։ Մերոնց բոլորին շատ շատ շնորհակալություն հայտնեմ։ Այո։ Ով գումարով, ով խոսքով, ով աղոթքներով, թող Աստված ամեն մեկին իր սրտով տա։ Շատ շնորհակալ ենք։ Այո։ Ես նա մտածում եմ, կակրաս հեչ պետ չի, որ փողոցի մարդիկ իմանան իմ աստեղ գնացող, որ Գևորգը հիվանդա կամ ինչ։ Բայց ես Մոսկովյան էի ուզում, անա այդ խինձ շուրտ տվեց իր ես կողմ։ Չսենց կայլենք է, դուք գնանք Մոսկովյան։ Դա շոկ կլինի հիմա օպերայի բակ, բայց լավ ծաղիկներ են։ Ամենա իրանք միջերը շատ ուշ են քորում, հիշում ես այդ մեծ բուկետների մեջ, որ ամենա ուշ իրանք են։ Իրանք ով են, հա։ Դա անուն համուրանում են։ Վարդ չի։ Չէ, չէ։ Դա ի՞նչ է։
չեմ հիշում անունը։ Էս վարդեր են ներեւոցը։ Ակտինես ասում են գնացինք մերնա լույսը։ Այո։ Հա, համոզեցի դրան այդ օրուրիշա, բայց իրանք էլ չեն հիշում։ Նրանք էս քիչ էին իմանում։ Չէ, բայց համաձայնվեցին, ասեցին ճիշտ է, ուրիշ էր։ Մոտավորապես ինչ էր։ Չգիտեմ։ Ինչի նման էր գոնե, ասա, կարողա ես իբան հնարեմ։ Ոչ, չեմ կարող։ Ալկան Ալիսան լավ գիտի, կարելա Զանգտար իմանալ։ Հա, Զանգտար իմացի։ Հենց հիմա։ Ինքը բաբշե տեսուր էքսպերտների ենք անդիմանը։ Դե կագրազ էքսպերտները կիմանան, աստատ։ Ինչի էքսպերտ են։ Ջերերի գործով։ Ուր է լավ քամի, հա ճիշտ է։ Ես վերջերս դու ինչ շոփես դես դես ակաճարում ակաճարում այո դարել եմ դուխով ան այդ ես դուխով չուտտա շեր դուխով այս ան այդ սոսիները ստեղել որ կան Ան այս համերգ են գնում մենք ստե հարիֆի պես Արմենը ոնց ասեց ես ստե հարիֆի պես Այսօր ամսի քանիս է 6-ը Լավ 6-ին չկա ոչ մի աֆիշա Են ի՞նչ քանակա գալի ժողովրդին։ Քանի ասով, չէ՞։ Շատ։ Բացում է։ Ընտիր։ Անայ, սխալվել եմ, փոխանակ քողարկես սխալը, որ չզգան մերոնք։ Ավելի շեշտում ես։ Ուզում ես դուխաթափանես, այ ինչ։ Ուզում եմ քեզ հավաքես։ Գյամերդ քաշես։ Ու ես ուզում արաբական երկրի խումբ է։ Հա։ Փառատոնա արաբական ժողովրդի։ Արևելյան երկրների։ Արևելյան երկրների փառատոնա։ Երևանում։ Բայց նայ նույնիսկ ստեղ է, ինչքան բարձր լսվում գերերքը։ Բարձր բարձր, այդ բալադանը իրականում շատ բարձր է ոչ։ Ինքը սիրում է այդ երկար բալադաները նվագի։ Այդ բալադա է ոչ։ Դե ես կծում համարում ոնց որ են Գարի Մուրն էր նվագում։ Կսաց ինքը Գարի Մուրն էր նվագում, եթե հիշում ես։ Անա ինչքան բան գիտես ես ուրակի։ Հիացած եմ։ Ինչքան բան գիտեմ, բայց սաղ մոռացել եմ։ Ամես մարդը պետք է մոռանա։ Չէ, դու մոռացել ես հատկապես։ Նոր չասեցիր, թե քան բան են մոռացել։ Էս են նույն տղան, հա, այդ։ Միջառուց են անգամ որ դու ասիր չաղ, հա։ Դե դու կամերայում ես նայես, բոլորը քչոք չէ, ես տղան։ Դե կամերայում դու նայում ես iPad-ի մեջ, հա, ես երեխի երաշխություն ես։ Ոս։ Եվս ես ճիշտ բարմա։ YouTube-ի ինչ կարծիք ունեք
Դատ գլխակը ուղի։ Մայն ինչ լավ ուղեց, տես։ Հա։ Այ, քամինա շուտ դալի։ Հա, բարձան այդ։ Ասում եմ, որ մեծանաս կուզենաս, նվագես, ասում ա շատ։ Մարդ, ես միշտ հիշում եմ, մերին ուլ էին չոյակապ պարուհի էր։ Այո։ Մինչև գնաց էդ պարի դասերին, այդտեղ լրիվ կորցրեց երեխեն ամեն ինչը։ Իսպանական պարերը ո՞նց էր պարում, հիշում ես։ Են բանն էլ շորը բերել ենք Լիսաբոնից, իսպանական են, ուսեր կարում։ Ապսոս այդ վաղ չէի նկարում, նկարացում էի։ Անհավատալու լավ էր որտեղ։ Այս ազատ անայդ, ես մեր ջուրխում եմ։ Չորսից հանած որակի ջուր էր, բայց լավ խմեցի, խմեցի որպես շատ երկար, հինգին գումարած, շատ ծարավ էի։ Նկատում ես ինչ շոգ է ստեղ։ Ա, ստեղ տոթա, բայց մեջտեղում հաստատ չի լինի տոթ, ես ներսի մասերը շատ տոթ։ Եթե ինչ եմ մեջտեղ հասնենք ես մեքենաների մեջից։ Հա, այդ մեքենաները շատ են համհանում։ Ձերքես կտլվայի, գիտես։ Հերը չի գնալու որ։ Պրծար անայդ։ Պրծար։ Շոկոլադային։ Ույ, կաշմար էր, կաշմար։ Այ։ Կաշա էր, ես աղջկան եմ ուզում իրասիրեմ, բայց ես ինքը չկարողացա նորմալ պոկել է չկարողացա։ Բայց հիմա ինչ կմտածի այդ աղջիկը քո մասին։ Ես ուր ա եկել։ Երևի փոքր ժամանակ քիչ ա քշել այնտեղ, որոշել ա հիմա լրացնի բաց թողածը։ Բաց թողումը լրացնի։ Գնացինք Մոսկովյան անայդ, բայց ես պետք գնամ iPad-ը վերցնեմ, հետո կգնանք Մոսկովյան։ Իստեղ ինչ վատա որ ա։ Լավ ա։ Բայց ինչ ես անպայման ձգտում Մոսկովյան։ Իստեղ սուրս չեն տալի։ Դե գնանք տունը կխմես։ Գնանք ստեղ վայրենք, հետո գնանք տունը կխմես։ Այսօր էլ առանց Մոսկովյան, վաղը Մոսկովյանը կլրացնես։ Մտածում եմ, ֆռացնում ես, թե ինչ որ ուզում եմ։ Ես քեզ երբեք չեմ ֆռացնի։ Լավ, անջատեմ նստենք հանգիստ, հետո Սայատնովայի անկյունում հրաժեշտ կտանք ու կգնանք տուն, հա։ Այո, հիմա նստենք։ Դարավ ժամը 9-ը, այ թե նստեցինք անայիդ։ Հելը կնստեի, եթե կո մանտաժը չլիներ։ Հա։ Այո։ Մեքենաների նոր սերունդ է հայտնվել։ Հա, ինչու լուսավորված։ Է, նանայի։ Էլ բաբջկայով էլ ես ու։ Հա։ Էն էլ բանը, պանը, պանդը, դա, պանդը։ Ոնց էր, հա։ Ծաղկացրել են։ Բայց ես մթանն ա լավ երևում, չէ։ Հա, այնտեղ տես ինչ շատ են։ Հա։ Մի խոսքով
ամեն ինչը զարգանում է։ Հա, բայց չի մնում։ Եկա, դա տեղը չի էս։ Իրանց տեղը չի։ Հա, բայց շատ լավ մեծ է, ախր։ Երեխեքը ոնց դիմանան։ Տարածքը, հա։ Հեսա։ Հելա երկում էլա։ Գնացինք անա այդ գնացինք։ Ես վախնում եմ։ Այն մեծ ինչ-որ մոտոցիկլետ անցավ, այնքան ծամակատ։ Շատ մեծ բաներ էլ կան բացի։ Էս մանկականներից։ Այստեղ որ կանգնի անվտանգ։ Վախում ես մեկը հետևից չգա։ Դե ես հաներ հետ եմ նայում։ Բոնի Կլայդի նման մեջ-մեջքի կանգնենք։ Դու մի կոմ նայ, ես մյուս կոմ։ Ավտոմատներ չունենք։ Մեր վրա է կողներին խփենք, հա։ Հեսա, հեսա։ Ինչո՞ւ ճուտիկ ենք փոքր։ Ճուտիկն է։ Հա, բայց մենակ մի թողեք, վտանգավոր է, այնտեղ նենց են քշում։ Հա, այնտեղ նենց են քշում, որ ապրեք։ Համարյա հասանք Ֆրանսիայի հրապարակ, մեր հրաժեշտի կետին։ Չգնանք Գևորգին։ Գրուզից չանենք Գևորգին, դու նվագի հանգիստ։ Դու հանգիստ նվագի։ Բայց էլի կանգնած ա, տենում ես։ Հա։ Հայր ջան, լավ մնաք։ Տեսցուն ձեզ, լավ ձեզ օր, իսկում մոտ լավ երեկո, իսկում մոտ լավ բարի գիշեր, առողջ լինեք, խաղաղություն լինի բոլորի ընտանիքներում, հոգիներում, բոլորի աշխարհում։ Իսկ լավ աշխարհ, ինչի համար է պետք է պատերազմները։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։